կենտրոնական բանկի նախագահն էլ է այստեղ, այս հարցը տալիս եմ։ Քաղաքացին, որը բռնագաղթի է ենթարկվել Արցախից, փոխանցում է իր մեկ այլ բռնագաղթված Արցախցուն 75,000 դրամ գումար։ Պարզ գործարք է եղել։ Բանկային փոխանցման ժամանակ, ում փոխանցել են 50,000 դրամ, պահել են, անհետացել է 50,000 դրամ։ Մեկ ամսից ավելի է այդ կինը վազվզոցի մեջ, այդ 50,000-ը իրանց համար շատ մեծ գումար է։ Իրենք հաստատել են, ասել են, դուք դահակից տուգանք ունեք։ Պարզվել է, որ դահակից ինքը ընդհանրապես որևէ տուգանք չի ունեցել։ Կենտրոնական բանկը ընդունում է, այո, դուք ճիշտ եք, բայց մինչև հիմա ասում են, գնա այս տեղեկանքը բեր, այս տեղեկանքից հետո էլ մի տեղեկանքը բեր, էլ մի տեղեկանքից հետո, մինչև ես նոր մտածում եմ հարցը տամ, թե չէ, մի հատ էլ ճշտեցի, լուծվել է հարցը, ասում է, չէ, այնքան տեղեկանքներ են ուզում, արդեն ես հուսահատվել եմ, և մտածում եմ հրաժարվեմ այդ 50,000-ից, որովհետև այդ գնալ գալու վրա ավելի շատ փող եմ ծախսում այդ տեղեկանքները գտնելու համար, որն է խնդիրը, էլի, որ հասարակ պարզ հարց է, բանկը ընդունում է, որ այդ մարդը դահակի հետ որևէ խնդիր չունի, բայց 50,000 այդ մարդուց անել, արջին բանկը։ Հիմա խնդիրը որն է, էլի, ինչու չենք կարողանում այս համակարգները կիրառելուց հետո այս հսկայական փոփոխությունները, որը իրոք դրական փոփոխություն, որն է, որ այդ մարդուն, անհատ մարդուն մենք չենք կարողանում արագ օգնել։ Պարոն Նազարյան, ձեր հարցին պատասխանելով, ես կարծում եմ, որ պատմության մեջ և մեր իրականության մեջ կարող են լինել բացառիկ դեպքեր, որոնք պահանջեն բացառիկ մոտեցում։ Այսինքն, մի միլիոն օրական գործարք ա լինում, կարող ա լինի մի գործարք, ձեր նկարագրածով, ես էլ փաստագրական բաներ ինչ եմ ուզում արադառնալ, էլի, արդյոք այդ մարդու ասածը ամբողջությամբ իրականությանը համապատասխանում ա, թե չէ։ Դրա համար կխնդրեի, ես իմ փորձառության ընթացքում, արդեն չգիտեմ, քանի տարի կենտրոնական բանկի նախագահ եմ, շատ-շատ այդ տիպի հարցեր են լինում, որ ինձ դիմում են, շատ-շատ։ Ու հարցի վերջում նախ պարզվում է, որ իրականությունը ոչ այն ծայրում է, ոչ այս ծայրում է, այլ ինչ-որ մեջտեղում մի տեղ է, ու այդ դեպքում բարդ ձեր ներկայացրած պարզ քեյսը դառնում է ծայրահեղ բան։ Դրա համար, որպեսզի ոչ ձեր, ոչ գործընկերների ժամանակը չխլեմ, քաղաքացուն էլ փորձենք օգնենք, ես կարծում եմ ինձ կարող եք փոխանցել կոնկրետ այդ հարցը, ես կասեմ, կխնդրեմ կնայեն, ես ձեզ հետադարձ կապ կտամ, դուք էլ քաղաքացու հետ արդեն կկապվեք։ Ես ուրեմն շնորհակալ, արգելի գործընկերներ, հարցը ինն է, և այստեղից սկսենք ռեգլամենտ նաև սահմանենք, հարց պատասխան մինչև երկու րոպե սահմանենք հարցի համար, մինչև 4 րոպե պատասխանի համար, և արձագանք ըստ էության չունենանք, որովհետև 3 հարց ունենք, հաջորդիվ թեմաներ պետք է քննարկենք, և այսպես իմ հարցը հետևյալն է, արգելի գործընկերներ, անկանխիկի նախ իրավունքը, հենց սկզբում նշեցինք, այդ իրավունքը որոշ դեպքերում չի իրացվում, և երեք էլ իմ գործընկերներից մեկը ինձ փոխանցեց, որ նա հասարակ բան, ավտոկայանը